Գողթ համայնքում ջրի կռիվը շարունակում է օրակարգային մնալ։ Կառավարության որոշման համաձայն Գողթ համայնքը ոռոգող 2.4 միլիոն խորանարդ մետր տարողությամբ Գեղարդալիճ ջրամբարից խողովակաշարով պետք է ջուր մատակարարվեր Ողջաբերդի, Հացավանի եւ հարակից այլ համայնքների վարելահողերին։ Գողթեցիները ոտքի կանգնեցին այդ ծրագրի դեմ, փակելով դեպի Գեղարդ եկեղեցի տանող ճանապարհը, ծրագիրը չեղարկվեց։ Ջրային տնտեսության պետական կոմիտեն առաջարկեց մեկ այլ ծրագիր՝ Գիլանլար սելավատար ջրանցքը կապել Գեղարդալիճ ջրամբարի հետ։ Այս ծրագրի հետ գողթեցիները նույնպես համաձայն չեն։ Գիլանլարը կառուցում են ուր են տանում, բերում են Մելիչ, 10 լիտր լցնեն 100 լիտր տանեն։ Նայես ջուր չկա Գիլանլարը։ Ջուր չկա, կդեպելալ։ Իսկ հետո այդ լիճը կկառուցեն թե չէ, կառուցեն, Աստված գիտի։ 15 օր ջուր կարի Գիլանլար։ Իրաց ջուրը յանք կտանեն 500 մմ-անոց խողովակով տանում։ Եթե կբերեք դուք հունիսի 4-ի նկար 2011 թվի 12, 13, 14, 15 թվերի, որ այդ նույն օրը, նույն գետում կա այդքան ջուր, ես ձեր հետ համաձայն կլինեմ, որ կարաք դուք այդքան ինչ-որ չափով գոնե 2000, ձեր ասած 2500-ը չէ, այլ գոնե մի 1500 գոնե կարողանաք լցեք, բայց հիմա այդ չափումները չեն արել, այս տարով հիմքեն են թունել, ու այդ ասում են Գիլանլար կանալը կարանք բերենք լցենք, ու այսքան ջուր կարանք ապահովենք։ Իսկ ես կասկածում եմ դրա վրա, ես իմ աչքերով տեսել ենք, ես կայնում եմ հայտարարեմ, որ այնտեղ ջուր չկա։ Գողթ համայնքի բնակիչների հետ քննարկման ընթացքում Կոտայքի մարզպետ Կարապետ Գուլոյանը եւ ջրային տնտեսության պետական կոմիտեի մասնագետները վստահեցրին, որ Գողթը չի զրկվի իրեն մատակարարվող 2.4 միլիոն խորանարդ մետր ջրից։ Ձեր նշած համայնքի այս պահին օգտագործելի, թեև ոչ հիմնավոր, որովհետև մենք դրա կադաստրային հիմքերը այդպես էլ չստացանք, 705 հեկտարը ներառված է ծրագրում, որի համար նախատեսված է 2.4 միլիոն խորանարդ մետր ջրաքանակ։ 2.4-ը կտրամադրվի Գողթ համայնքին, իր 705 հեկտար հողերի ոռոգման կարիքները բավարարելու համար, տարբերություն կուտակվող 2.2 միլիոն խորանարդ մետրը կուղղվի մյուս 4 համայնքներին, որոնք որ դուք նշեցիք, եւ այլ ջրամբարը երկու ցուցանիշ ունի ծավալի առումով, ջրամբարի ծավալ եւ ջրամբարի ջրատվություն։ Երբ որ նախագծային տվյալներում տեսնում ենք 4.4 միլիոն խորանարդ մետր, դա չի նշանակում, որ դա ջրամբարի ծավալն է։ Ջրամբարի ծավալը 3.4 է ավելացվելու։ Մնացած 1 միլիոնը ջրամբարի ջրատվության հաշվին, սեզոնին, ոռոգման սեզոնին, ինքը ուղղակի պատտվելու է ջրամբարով։ Պետք է չի որ լցվի, պետքա լցվի 3.4-ը, որը կլցվի։ Եվ պետքա լրացուցիչ եւս 1 միլիոն, որը ջրամբարի ջրատվության շնորհիվ հնարավոր է ապահովել։ Եվ մայիսին, երբ որ ջրամբարից ջուր է գալիս դեպի համայնք, նաեւ ջրամբարում ջուր է մտնում։ Այսինքն սա հենց ջրատվության ցուցանիշն է ձևավորվում։ Տարբեր տարիներ եղել են, ինչ էս նախագիծը սկսվել է, բոլոր տարիներին մայիսի կեսերին եղել է ջուր եւ մայիսի կեսերին ջրամբար ջուր է մտել, նույնը նաեւ 2016 թվականը։ Գողթի բնակիչները համայնքների հավասարաչափ ոռոգման այլընտրանքային տարբերակներ հնչեցրին։ Օրինակ Գիլանլար սելավատար ջրանցքը կապել ոչ թե գործող Գեղարդալիճ ջրամբարի, այլ ապագայում կառուցվելի Գեղարդալիճ 2 ջրամբարի հետ։ Սակայն գողթեցիներին հիասթափություն էր սպասվում, խոստացված Գեղարդալիճ 2 ջրամբարը, որը կառուցվելուց հետո պետք է ոռոգեր հարակից համայնքները, կառավարության մոտակա ծրագրերում չկա։ Հնարավոր չի, որ մեր պահանջը կատարեք այս ձևի, ոչ մեկին էլ վնաս չեք տալիս։ Երկրորդ ջրամբարը կառուցեք, թեկուզ մի տարի հետո այն մյուսներին ջուր տակ։ Բա ինչ անեք, այդ չէ։ Մի հնարավորություն, երկրորդ լիճ, եթե ասում եք կառուցվում է, կառուցեք էլի ձեր ցանկանը։ Երկրորդ լիճ չկա։ Երկրորդ լիճի կառուցում չկա։ Նշանակում է մեր լիճը կտրել է, նշանակում է։ Ադրբեջան ասնելուն հավաս։ Իրենց ջրի փրկությանը միտված գողթեցիները եւս երկու առաջարկ հնչեցրին։ Առաջինը Գիլանլար ջրանցքը պետք է չմիանա Գեղարդալիճ ջրամբարին, այլ կառուցվի ջրամբարի պատվարի վրա։ Երկրորդ առաջարկով հանդես եկավ Գողթի համայնքապետը։ Իմ առաջարկը որ խողովակը գա այնտեղ, որտեղ որ ասենք պետք է կառուցվի, ասա Գեղարդալիճ երկրորդը, մեկան նորից եմ կրկնում 700,000 կուբամետր կամ մինչև 1 միլիոն կուբամետր ջուր է տեղափոխվելու, նորից կարող են
ջուրը տեղափոխվել, որտեղ են ներքևի մասում ռոռոկման շրջան ավելի շուտ է սկսվում, եւ որից հետո էլ ստանան են ինչը ստանում են։ Ջրային տնտեսության պետական կոմիտեի մասնագետները խոստացան քննարկել գողթեցիների հնչեցրած առաջարկները եւ գալ ընդհանուր լուծման։ Կոմիտեի կողմից ցանկացած որոշման դեպքում գողթեցիները մարտական են տրամադրված, ջուրը չեն տալու։ Ժաննա Պողոսյան, Արմեն Մկրյան, Civilnet։